Ծանոթ եք, բայց ցայգի գործունեությանը։ Ցայգն ու Շանթն որ իրար դե առաջ կամերան էր։ Էնտից Տեքստիլ, Սլաբոդկա, Մանուշան, Ցորիմայլա, սրանք թաղամասեր են, որոնք մեր քաղաքի անբաժանելի մասն են կազմում այնպես, ինչպես 34-ամյա Ցայգ հեռուստաընկերությունը։ Ցայգն ու իր թիմը քառորդ դարից ավելի գործունեության ընթացքում ամեն մի օր լուսաբանել և դիտակե դիտակ են պահել քաղաքին ու գյումրեցուն հետաքրքրող խնդիրները։ Մեր ամեն մի եթերային էջ լցված է եղել ոչ թե մռայլ, այլ հոգսաշատ քաղաքին հուզող խնդիրները բարձրաձայնելով։ Սա, ինչպես գյումրեցիներն են ասում, Ցայգի կանգառն է։ Հենց այստեղ էլ կանգ կառնենք լսելու գյումրեցիների կարծիքները Ցայգ հեռուստաընկերության մասին։ Գյումրի չեմ, բայց դե մեկ-մեկ հաղորդումները նայում եմ։ Ինչ կարծիք ունեք Ցայգի մասին։ Քաղաքական լուսաբանումներն էլ լավ, մշակութայինն էլ լավ, առաջընթաց կա։ Ցայգը արդեն տարիներ շարունակ, 3 տասնամյակից ավել, յուրաքանչյուր գյումրեցու ընտանիքում առաջին հյուրն է, առաջին այցելուն է, առաջին տան անդամն է, որովհետև հենց աշխատանքից ներս ես մտնում, առաջին հերթին Ցայգ ես միացնում, որպեսզի իմանաս ճշմարիտ լրատվություն, ժամանակի լրատվություն։ Ցայգ հեռուստատեսությունը, ընկերությունը բավական հայտնի է Գյումրի քաղաքում, շատ կարևորում եմ ես այդ և ինֆորմացիոն, և կուլտուր մշակութային հաղորդումները։ Նախ շատ հետաքրքրված ենք, ես անձամբ ես միշտ դիտում եմ։ Շատ լավ եթեր է, շատ լավ հաղորդումներ կու տա, մենք շնորհակալ ենք։ Շատ լավ, 1-ից մինչև 10։ Մենք այնտեղ ենք սկիզբ առել։ Այդ հեռուստատեսություն ենք աշխատել։ Ցայգի մասին վատ կարծիք չունեմ։ Բնականաբար մեր երկրում ոչ մի բանի մասին գերազանց կարծիք չի կարելի հայտնել, հա, այսպես, բայց կարող ենք ասել, որ բավականին լավ աշխատանք է տանում։ Լուսաբանում է քաղաքը առաջի հերթին, հետո միջազգային հարցեր է լուսաբանում։ Վատ բաներ չեմ տեսել այս ցայգից։ 34 տարվա առիթով մաղթում եմ նոր ձեռքբերումներ, հաջողություններ, կապը ժողովրդի հետ շատ ամուր լինի, միշտ գյումրեցիների կողքին, Գյումրիի կողքին լինեն և ճշմարտացի, ճշգրիտ ինֆորմացիա մենք ունենանք։ Անսպառ եթեր։ Երկար, երկար եթերներ, առողջություն ամենակարևորը, աշխարհի խաղաղություն եղի։ Հաջողություն ամենակարևորը։ Ամենալավ մաղթանքներն են։ Մենակ զավուկը լավն են։ Կեղնի։ Շնորհավորում ենք, մաղթում ենք աշխատակազմին նախ Աստծո օրհնությունը, Աստծուց իմաստություն, հնարավորինս եթերները հայրենանվեր և աստվածահաճո։ Իրանց հաջողություն, երկար տարիների անխափան եթերներ։ Դե անխափան եթեր, նույն ձևով շարունակվի թող իր եթերները։ Շնորհավորում եմ նախ Ծննդյան տոնի հետ կապված ու ցանկանում եմ իրոք լավ լուսաբանումներ, լավ եթերներ, դե մեր հայրենական ընկերությունն է, հեռուստաընկերությունն է։ Ես սիրում եմ Ցայգ հեռուստաընկերությանը ու ամենալավը։ Ես շնորհավորում եմ Ցայգին իր ծննդյան կապակցությամբ, ցանկանում եմ երկարակեցություն և մնա այնպիսին, ինչպիսին որ կա, ճշմարտախոս, ժամանակին, պինդ, առանց դժվարություններ հաղթահարող, որովհետև ես ինքս մոտիկ կանգնած լինելով Ցայգին, գիտեմ, որ ունեցել է շատ դժվարություններ, բայց այդ դժվարությունները հաղթահարվել են, հաղթահարվել է այնպես, ինչպես գյումրեցին կարող էր հաղթահարել։ Անսպառ եթեր, բովանդակալից հաղորդումներ, նորանոր հաջողություններ էլի ոլորտի մեջ։ Երկար կյանք, միմիայն երկար եթերներ, բարեհաջող եթերներ։ Ամենայն բարին, հաջողություն, բարգավաճում։ Անխափան եթեր։ Ցայգում հարյուրավոր մասնագետներ են կայացել, վարպետացել ու հիմա հայաստանյան տարբեր մեդիա կառույցներում մեր գործընկերներն են, որոնք հավերժ կմնան ցայգեցիներ։ Հրաչ Սահակյան, Խան Հովհաննիսյան, այսօր։